Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, գրանցվեք, լայքեք, բարև ձեզ, հարգելի հետևորդներ, լայքեք, գրանցվեք, Թեհմինե Մինասյան, բարև ձեզ, ինձ հիշում եք, չէ, Թեհմինե ջան, որտեղից հիշեմ, հազար ձևի այցելուներ են գալիս տարբեր, բարև ձեզ, գրանցվեք, լայքեք, այսօր թեման լինելու է շատ հետաքրքիր, թեման լինելու է Սև Թուղթուգրի անեծքի և չարաչքի մասին, տեսակների մասին և դրանց բացատրությունները, բարև ձեզ, ովքեր նոր բաժանորդներ են, կարող եք գրանցվել, լայքել, հավաքվենք, բարև ձեզ, Սինարա ջան, ինչպես եք, բարև ձեզ, շատ լավ եմ, Խաչիկ ջան, դուք ինչպես եք, այսօր թեման լինելու է Սև Թուղթուգրի տեսակներից, անեծքներից, ազգից եկող անեծքներից, դրա բացատրությունները, Աստվածտա միշտ լավ լինեք, գրեցի կկարդակ, կներեք, ինչ եք գրել, այստեղ գրել եք, գրեցի կկարդակ, գրել եք, ես Թեհմինեն եմ, ինձ ճանաչում եք, չէ, որտեղից պետքա ձեզ հիշեմ, ամենուր տարբեր այցելուների անուններով անձնավորությունների հետ եմ շփվում, բարև ձեզ, շատ լավ եմ, դուք ինչպես եք, այսօր շատ հետաքրքիր թեմայի մասին է լինելու, թեման լինելու է Սև Թուղթուգրի նրա տեսակների մասին, բարև ձեզ, ձեզ էլ բարև Նունե ջան, թեման լինելու է նաև չարաչքի, լինելու է անեծքների մասին, շատ հետաքրքիր թեմաներ են և դրանց բոլոր տեսակների մասին, բաժանորդագրվեք նոր հետևորդների և լայքեք, իսկ լայնածավալի իմ դիտումների համար կարող եք նաև բաժանորդագրվել իմ յութուբյան էջում և դիտել այնտեղ լայնածավալ իմ բոլոր տեսանյութերը, բարև ձեզ, թեմայից մի փոքր շեղվեմ, երազում մահացած տատիկս մեր տան ծաղներ կծվում, լավ չէ, դա կապված է ձեր տան ազգի հետ է կապված, հնարավոր է, ոնց ասեմ, պաշտպանության հետ է կապված, հնարավոր է թույլ է պաշտպանությունը ձեր տան, հասկացրել է, որ կարող է ձեր տան պաշտպանությունը, ինչ որ մեկը լավ աշխատում է, հա, որ ձեր ազգի մեջ ինչ որ դեպքեր կատարվեն, պետք է զգույշ լինեք, բարև ձեզ, ես ձեր մոտ այցելել եմ, դուք ասիք, որ նախկին ամուսինս ա Արեգիր, պայտիկին, ենքան մարդիկ կան, որ մեկին հիշեմ, ու ինչ, հա, ասենք ասել եմ, կա հնարավոր ա, ինչ անեմ ամեն օր բարդ երազներ եմ տեսնում, վախը ձեր միջից հանեք, այսօր թեման չի լինելու երազներից կամ չգիտեմ ինչերից, մազերը կտրելը լավ չէ, ֆինանսային անկում, իսկ հիմա անցնենք, թեման այսօր լինելու է, ինչ երեկոյան ժամի եմ եկե ու գործի էի, հա, պարզ է,
Վերը մաքրել է։ Այո, ես մաքրումներն անում եմ, դրա համար ուզում եմ ձեզ բոլորիդ այսօր տեղյակ պահեմ, դա ինչ ուժ ունի, ինչ ազդեցություն ունի։ Բարև ձեզ գրել եմ, խնդրում եմ պատասխանեք։ Մենակ դա եք գրել, բա մնացածը։ Հարգելի Թեյմինե ջան, ես ասեցի այսօր երազի հետ չի լինելու թեմա, այսօր թեման լինելու է թուղթուգրերին դրա տեսակների, չարաչքի, անեծքների մասին։ Դա լավ է, եթե երկու հատ է եղել։ Փոխենք հա թեման, հիմա թեման այդ մասին չէ երազների։ Այդ մասին հետո հիմա այսօր ասեցի լինելու է թեման նեգատիվ էներգետիկաների մասին, այսինքն չարաչքի, անեծքների և թուղթուգրերի։ Ովքեր նոր հետևորդներ ենք, խնդրեի բաժանորդագրվեք և լայքեք։ Իսկ լայնածավալ դիտումների համար կարող եք դիտել նաև իմ YouTube-յան էջում, ամեն թեմաներից էլ կա։ Իսկ կոնսուլտացիայի համար կարող եք իմ համարը վերցնել իմ TikTok-յան էջից և զանգահարել, որպեսզի պայմանավորվենք կամ ինձ մոտ, կամ հեռավար։ Հնարավոր թուղթուգիր տան բացել, փոփոխություն չի։ Ոչ, եթե մասնագետ է աշխատում, Խաչիկ ջան, հենց դա է էլի, եթե մասնագետ աշխատում է, չի կարող ոչինչ չփոխվել, իսկ եթե մասնագետ չէ, խաբեբայ է, ձեզ կարող եք անցել 4 անգամ, 5 անգամ սեանսի ու ոչինչ չանել։ Ընդամենը գումարն եք ծախսում, տալիս եք ու հետո փոշմանում եք, նստում սպասում եք, ոչ մի խնդիր, ոչ մի պրոբլեմ չի լուծվում ու դրանից հետո կարող եք զանգահարել, նա ձեզ կարող է սև ցուցակ գցել։ Դա արդեն հասկանալի է, որ հանդիպել եք խաբեբայի։ Ինչ անեմ, որ չարաշկիր պաշտպանվեմ։ Դե հիմա սկսելու ենք թեման, լսեք, մերսի շատ, խնդրեմ։ Ուրեմն, ինչ է նշանակում թուղթուգիր։ Թուղթուգրերը լինում են տարբեր, կապված առաջինը ջիների հետ, ջիների հետ կապված, օրինակ մուսուլման ազգը շատ է վախենում, երբ որ սկսում են ջիների անունը տալ, հա, ինչու՞մ, որովհետև նրանք ուրացել են ջիներին, դրա համար ջինը, եթե նրանց մոտ սկսում է ջինից խոսել, նրանք շատ ուժեղ վախենում են և փորձում են թեման կամ փոխել, կամ փախչել այդ թեմայից։ Ջիներով արած աշխատանքները, դա ոնց որ մի երևույթի թղթի վրա գրում են արաբերեն, տարբեր այդպիսի լեզուներով, թուրքերեն, նաև գրում են, ինչու չէ, ազերների լեզուներով, որպեսզի այդ երևույթի ֆանտոմ է կոչվում, հա, որը որ վիզուալիզացնում եք նկարի հետ և այդ մարդու մոտ հետագայում այդպիսի սև թուղթուգիրը շատ վատ հետևանքներ է թողնում։ Մարդ կարող է դրանից, բարև ձեզ քնարիկ ջան, մարդ կարող է, մարդու մոտ այդպիսի թուղթուգրերից կարող են տարօրինակ բաներ սկսվել, այսինքն լինում է, որ ջիներով արած թուղթուգիրը կարող է մարդուն խելագարության հասցնել և հոգեկան հիվանդություն առաջացնել նրա մոտ, հալյուցինացիաներ տարբեր տեսակ, հետևանքներ թողել, եղել է մարդ, որ դրանից մահացել է։ Բարև ձեզ, գրանցվեք, լայքեք, իսկ լայնածավալի հաղորդումները դիտելու համար բոլոր թեմաներից կարող եք գրանցվել իմ YouTube-յան էջում և դիտել այնտեղ։ Լինում է երկրորդ տեսակ թուղթուգիր, այդ երկրորդ տեսակը ռուսերեն կոչվում է ակորմ։ Ինչ է նշանակում ակորմ։ Ակորմը դա այնպիսի թուղթուգիր է, սիրային ծեսի հետ էլ է կապված, որտեղ որ տղամարդու կինը պատվիրում է, թե հետո տանում է տղամարդու ուտելիքի, հա, մեջ է լցնում և տղամարդը դա սկսում է ուտել։ Ապոյ
երրորդ տեսակը, ապոյը դա նա է, որ խմիչքի, հա, ջրեղենի մեջ են լցնում, որպեսի նա խմի։ Այդպիսի թուղթուգրերն են շատ վտանգավոր, որովհետև այդպիսի թուղթուգրերից էլ դեպքեր են պատահել, երևի կհիշեք մի քանի տարի առաջ Սիսիանում դեպք էր պատահել, տղան իր երկու ծնողներին հենց այդ ակորմի ազդեցության տակ թուղթուգրի սպանել էր եւ 7 փոս էր փորել, պատրաստվում էր իր կնոջը եւ 3 թե 4 երեխաներին էլ սպանել։ Եվ նա այդ բոլորը անելուց հետո գիտակցել էր, որ նա ինչ է կատարում, 1 օր առաջ ծրագրել էր։ Իսկ երբ մարդը դառնում է 40 տարեկան, ինչու չեն նշում, որովհետև չի կարելի նշել, դա էլ է ճիշտ նշան։ Մեկը հենց Ժաննա Ֆրիսկե, Միխայել Կրուգ, լսած կլինեք, չի կարելի, որովհետև 40 տարեկանը երբ նշում են, դուք նշում եք ձեր մամը։ Դա այդպես է։ Իսկ անեծքը, ես մի հետաքրքիր թեմա ունեմ YouTube-յանի մեջում, բարև ձեզ։ Ես մի հետաքրքիր մասնագիտությամբ, հարգելիս չես նայելի մեջը, էքստրասենս տարոլոգ, բյուրո 6։ Երազներից չի այսօր թեման, հակառակ ազդեցություն ունենում է։ Այո, պատվիրատուի վրա ոչ ում դիմել են, այսինքն պրակտիկին մեզ ոչինչ։ Ինքս չեմ անում թուղթուգիր, բայց մաքրում եմ, բայց եթե մաքրեցի 4 անգամ ավել, այսենց բումերանգի նման ֆռում է ուղիղ պատվիրատուի քթին, ով որ արել է։ Բարև ձեզ, բաժանորդագրվեք եւ լայքեք, իսկ լայնածավալ իմ հաղորդումները լեկցիաները, կանխատեսումները դիտելու համար կարող եք նաև բաժանորդագրվել իմ YouTube-յան էջում եւ այնտեղ դիտել։ Իմ TikTok-յան էջում է այո, իմ TikTok-յան էջում է իմ YouTube-յան էջի լինքը, համարի տակ է հենց կողքը։ Կսխմեք, կարող եք բաժանորդագրվել եւ դիտել։ Հարգելիս, ճիշտ պրակտիկը նկարով չի աշխատում, ժիվոյ կենթանի անձի հետ է աշխատում։ Եվ այսպես, անեծքները, ես այսպիսի մի հետաքրքիր հաղորդում ունեմ, որտեղ վերնագիրը կոչվում է «Վախեցեք ձեր ցանկություններից»։ Մարդիկ կապված են 99% ջրից եւ մարդու էմոցիաները ինքը ջրի հետ մեծ կապ ունի։ Այսինքն մարդու կարող են պրովոկացիա անել։ Հայաստանի ղեկավարը գիտեք, որ հորոսկոպի նշանով ձուկ տարերքի պետք է լինի։ Ես դա վաղուց եմ կանխատեսել, իմ YouTube-յան էջում կա, կարող եք դիտել, հարգելիս։ Դրա համար գրանցվեք իմ YouTube-յան էջ եւ լավ ծանոթացեք իմ YouTube-յան էջի բոլոր կանխատեսումներին, հաղորդումներին եւ լեկցիաներին, տարբեր թեմաներ են։ Բարև ձեզ, բաժանորդագրվեք, լայքեք։ Իսկ կոնսուլտացիայի համար կարող եք ինձ զանգահարել իմ TikTok-յան էջում իմ համարը կա։ Այնտեղից կարող եք վերցնել, որպեսզի գրանցվեք կոնսուլտացիայի կամ ինձ մոտ, կամ հեռավար, WhatsApp-ով։ Շնորհակալություն։ Ուրեմն, քանի որ մարդը կապված է ջրից 99%, մարդու էմոցիաներն են ջրի հետ կապված։ Օրինակ, մարդու որ կարող են պրովոկացիա անել, այն աստիճանի հասցնել, որ մարդ կարող է պորտ գալ, հա, եւ էմոցիոնալ վիճակում այնպիսի բան կամենալ, ցանկանալ դիմացի անձին, դա կոչվում է արդեն անեծք, որ դա հետագայում կատարվի։ Դրա համար են ասում, վախեցեք ձեր ցանկություններից, լավ մտածեք, նոր ասեք, որովհետև անեծքը այնպիսի մի բան է, որ անեծքը տալիս ես, հետո հետ է վերա այդ մարդուն, ում անիծել եք, ինչ որ բան է լինում, հետո դրանից հետո շրջվում են դեպի անիծողին։ Դա բարև ձեզ, բաժանորդագրվեք։ Ոչ, ինձ WhatsApp-ով նկարներ մի ուղարկեք, ես նկարներով չեմ նայում, եթե ձեզ պետք է, որ ձեզ հետ աշխատել, ինձ պետք է դուք, ոչ թե ձեր նկարը, նկարն ինչ եմ անում։
Եվ կխնդրեի չշեղեք։ Հարցեր ունեք իմ համարը կվերցնեք, եթերից հետո ուղիղ կզանգահարեք, կխոսենք, իմ համարը իմ տիկտոկյան էջում կա։ Եվ անձը որ այդ անեցք այդ բառերը պահի տակ, հա, պրովոկացիայից հետո որ ասել է, կարող է այդ անձին դա անհաջողությունների մեջ գցել, հետո շրջվել նույն անձին, ով այդ բառերը օգտագործել էր։ Անեցքների մեջ նաև լինում է տոհմի հետ կապված, որ կարող է տոհմի մեջ ինչ-որ բան կատարվել, ինչ-որ մեկը տոհմի մեջ սխալ իր կյանքում մեղքեր գործի, մեկը հենց կապված աբորտների հետ, հա, որ դա փոխանցվի պորտից պորտ 7, կարող է լինել տղաների հետ կապված խնդիրներ, պորտից պորտ 7 պորտ է, այդպես է կոչվում, կարող է լինել կանանց հետ, այսինքն ինչպես են իմանում, տղաները լինում է, որ հասնում են մինչև 30 տարեկան, դրանից այն կողմ չեն ապրում, մահ է սպասվում կամ մի դաժան անհասկանալի իրավիճակներից հետո մահանում են, կամ նույնը կանանց հետ կապված, հա, դա կապված է հենց տոհմից եկող անեցքների հետ, բարև ձեզ, իսկ ոնց կարող եմ ձեր հետ կապվել, նախապես շնորհակալություն։ Հասմիկ ջան, դուք պետք է իմ տիկտոկյան էջում նայեք, իմ հեռախոսահամարը կա, եթերից հետո կարող եք զանգահարել, գրանցվել կոնսուլտացիայի համար, կամ ինձ մոտ, կամ հեռավար, իմ WhatsApp-ով։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, լայքեք և գրանցվեք։ Իսկ ինչպիսի հետևանքներ են թողում անեցքները, նայած անեցք է, որ ամեն մի պրակտիկ կարող է վերցնել և այդ աշխատանքը կատարել։ Շնորհակալություն։ Նայած անեցք է, որ ամեն մի պրակտիկ վախենում է, հա, ռոդից, այսինքն տոհմից եկող անեցքները շատ պրակտիկներ կա, որ վախենում են դա հանել, մաքրել, որովհետև դա հնարավոր է նրան շուռ գա, եթե մի բան ինչ-որ սխալ, հա, կատարի, դրա համար այստեղ պետք է շատ լուրջ մասնագետ, որը կարող է մաքրումը ճիշտ կատարել, հեռացնել այդ խնդիրը, որպեսզի հետագայում ոչ մի վատ հետևանքներ չթողնի եւ արգելք դնել, այսինքն պաշտպանություն, որպեսզի հետագայում այդ պորտալը փակ լինի եւ ոչ մի անեցք կամ ինչ-որ թուղթուգիր ներ չթափանցի այդ մարդկանց, էներգետիկ դաշտ, այդ մարդկանց ընտանիք։ Լայքել եմ, շնորհակալություն։ Անեցքի էֆեկտիվ լինել չլինելու հետ։ Ընդհանրապես հորոսկոպում մարդու ոչ թե հորոսկոպի, այլ նատայլնայա կարտա է, աստղաբանության կարտայի մեջ, երբ նա ծնվել է, այնտեղ կապված անեցքի հետ պարզ երևում է անեցք, թուղթուգիր կա, այդ անձնավորության վրա չկա, որովհետև մարդիկ երազներ են տեսնում, դա սև լուսնի մասին է խոսակցությունը, սև լուսինը եթե պարզ ձեր կարտայի մեջ արտահայտված է, հենց ձեր տան մեջ, դա նշանակում է, որ մարդու մոտ միգուցե նրա, հա, տոհմի մեջ եղել է շատ լուրջ մեղք գործողներ, որը որ դուք պետք է ձեր կյանքում եկել եք, ծնվել եք, որպեսզի ձեր կարմայով դա մաքրեք, դա այդպես է, դա այդ ճիշտ բան է։ Բաժանորդագրվեք, լայքեք, իսկ լայնածավալ դիտումների համար կարող եք նաև բաժանորդագրվել իմ YouTube-յան էջում, իմ TikTok-յան էջում կա, և այնտեղ դիտել մնացած բոլոր իմ հաղորդումները։ Բարև ձեզ։ Եվ այսպես, ինչպիսի հետևանքներ է թողում թուղթուգիրը մարդու կյանքում։ Մարդ կարող է հիվանդանալ, շատ լուրջ խնդիրներ ունենալ, 70-90%-ը երբ որ մահանում են ռակ հիվանդությունից, դա հենց կապված է, իմացեք, թուղթուգրի հետ, որովհետև ռուսները ինչի համար են ասում
անձը ինչից մահացավ, ասում են պորչիննի չիլավիկ, այսինքն վրան թուղթուգիր կար, ռակով էր մահացել, բարև ձեզ, բաժանորդագրվեք, լայքեք, նաև կապված չարաչքի հետ, աչքը օրինակ ունի տեսողական շատ ուժեղ էներգետիկ դաշտ, լինում է դեպքեր չէ, որ մարդ կարող է մի ուղղության վրա նայել եւ այստեղ աշխատի ինչ-որ հետաքրքիր բան, այսինքն դուք կարող եք ինչ-որ մեկին նայել, նա ընկնի, նրա ձեռքից մի բան ընկնի, կամ կարող եք մի երեխայի միամիտ նայել ու այդ մարդը ընկնի, դա ինչ է նշանակում, ասում են մարդը չարաչք ունի, չէ, բայց դուք վատով չեք նայում, լավով եք նայում, դա ինչ է նշանակում, որ այդ ձեր աչքի էներգետիկ դաշտը շատ ուժեղ է, եթե խոսքի օրինակ ուզում եք, փորձում եք, տանից դուրս եք գալիս ու նկատում եք ինչ-որ անձնավորություն կա, որ միշտ հենց դուրս եք գալիս, նրա երեսը տեսնում եք, այդ օրը ձեր գործերը չգիտես ինչու թարս են գնում, դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ այդ մարդու տեսողականը աչքի հետ կապված ազդում է ձեր էներգետիկ դաշտի վրա շատ նեգատիվ, իսկ ինչպես պաշտպանվել այդ դեպքում, այո, կհարցնեք դուք, այդ ժամանակ, երբ որ դուրս եք գալիս այդ կնոջը կամ այդ տղամարդուն տեսնում եք, որ միշտ ձեր գործերը թարսվում են, աշխատում եք աչքերով պատկերացնել հայելի, ներքևից վերև, ձեր 4 կողմը, դա կոչվում է adzerkalից, հասկանում եք, դա դուք ձեզ պաշտպանում եք այդպես, բարև ձեզ, բաժանորդագրվեք, լայքեք, շնորհակալություն, դա կոչվում է adzerkalից, նաև կարող եք ներքևից վերև, վիզուալիզացնեք և պատշարեք, բարձր ձեր 4 կողմը, որպեսզի նրա այդ տեսողականի վատ էներգետիկ դաշտը չազդի ձեր էներգետիկ դաշտի վրա, կան նաև հետաքրքիր գաղտնագրեր, դա կոչվում են ռունաներ, ես այդ մասին խոսել եմ, իմ էջում ունեին տեղադրված, իմ YouTube-յան էջում էլ կա, կարող եք դիտել, նաև այդպիսի աշխատանքներ տանում են փակվելու համար ռունաներով, ալֆավիտներ են, մեկը հենց ներքևից վերև, ինչ է դա կոչվում, դա կոչվում է իսա, լյոտ, իսան սառույցի հետ է կապված, այսինքն եթե մի բան ձեզ վախացնում է, դուք ուզում եք ձեզ պաշտպանություն դնեք, դուք այդպես կարող եք ձեզ վատ անձնավորությունից փակել, ինչպես, աչքերով ներքևից վերև եք նայում, ինչու վերև, որովհետև ներքևից դուք մինչև վերջ, վերև նայելով, այդպես է ճիշտ աշխատում, ռունիչսկի ալֆավիտները, երբ որ դուք ձեզ ներքևից վերև, այսինքն նույնը գծելն են, երբ որ հերոգլիֆները սկսում եք գծել, պետք է փորձեք ներքևից վերև, այսինքն ներքևից դուք, ինչի մասին է խոսում, կանգնած եք, գետնի վրա, և երբ որ վերև մինչև բարձրացնում եք աչքերով, դա դուք ոնց որ խնդրեք տիեզերքին, որ սառեցնի այդ մարդու ազդեցությունը դեպի ձեզ ներթափանցելու համար, բարև ձեզ, շնորհակալություն, բաժանորդագրվեք, լայքեք, հարգելի հետևորդներ, հարցեր կունենաք, կարող եք կոնսուլտացիայի համար դիմել ինձ իմ WhatsApp-ի համարով, իմ էջում կա TikTok-յան, կարող եք այնտեղից վերցնել և զանգահարել ձեր հարցերին պատասխանելու համար, լայվի իմաստը, եթե չեք պատասխանում հարցերին, սիրելիս, բայց ինչ հարցի մասին է այստեղ խոսքը, այստեղ թեման, որ դուք չեք հասկանում, տգետ եք, ով է մեղավոր, մենք խոսում ենք այսօր թուղթուգրից, բացատրեցի 10 անգամ ու դուք նորից ասում եք լայվի իմաստը որն է, եթե չեք պատասխանում հարցերին, իսկ ռակը բուժվում է նայած, կա բարվորակ ռակ, կա չար որակ ռակ, եթե չար որակ է,
Բնական է թուղթուգրի տակ է եղել անձնավորությունը։ Ահա, բաժանորդագրվեք, լայքեք։ Ինչպես պաշտպանվել էներգետիկ վամպիրներից, դա ես արդեն ձեզ ասել եմ, այո, ահա, բաժանորդագրվեք, լայքեք, իսկ հիմա կարող եք հարցեր տալ, կապված էլի թուղթուգրի հետ, չարաչքի հետ և անեծքի հետ։ Իսկ ինչով է օգնում մաքրումները, եթե աշխատում է պրոֆեսիոնալ, դա 100% հետագայում ոչ մի խնդիր չի բերում, որովհետև իսկական մասնագետը սկզբից վերացնում է խնդիրը, մաքրում է այն նեգատիվը, որը կա, հետո խանգարող հանգամանքը, ճանապարհները բացում է կապված ֆինանսի սիրո հետ և դնում է պաշտպանություն։ Դրանից հետո մարդու մոտ ամեն ինչ կարող է դեպի լավը գնալ, բայց 40 օրվա ընթացքում է մարդու մոտ մաքրումը կատարվում, այսինքն մեկ անգամ մաքրում եք, մարդու մոտից օրգանիզմից մաքրվում է 40 օրվա ընթացքում, նույնն էլ թուղթուգիրն է, երբ որ թուղթուգիրը անում են, հաջորդ օրը դա չի ազդում, ազդում է 40 օրվա մեջ։ Բարև ձեզ։ Արգանքներս տիկին, խնդրում եմ մի հարց տամ, շատ կարևոր է, կպատասխանեք։ Այո, հարց տվեք, պատասխանեմ։ Ջարդած սերմերը ինչ են նշանակում, նաև եռանկյունիները։ Ինչ սերմերի մասին եք խոսում, պետք է գրեք ինչ սերմի մասին է խոսքը, իսկ պատվիրատուն ու անողը թուղթուգիր մահացել է։ Ինչ, իսկ պատվիրատուն ու անողը թուղթուգիր մահացել է։ Պատվիրատուն երբ որ պրակտիկին գալիս է թուղթուգիր է պատվիրում, պրակտիկը դրա համար ոչ մի պատասխանատվություն չի կրում, ընդամենը կրում է պատվիրատուն, ով որ չար է, ով որ նախանձ է, դիմում է պրակտիկին, ընդհանրապես պրակտիկը ոչ մի պատասխանատվություն չի կրում, ինչ լինում է պատվիրատունում համար, որ պատվիրել է այդ աշխատանքը, նրան է լինում և բումերանգով, եթե մաքրում են, պատվիրատուին է հետ վերադառնում։ Մի բան հարցնեմ, թուղթուգրից մարդու ինչ է թողնում, մեկ էլ ինչպես իմանալ ինձ վրա կա, թե ոչ։ Դուք կարող եք շատ հեշտ իմանալ, սովորական ջուր է այսպես, բաժակով վերցնում եք, քիչ, կիսատ լցնում եք, ձուն ջարդում եք ու լցնում եք մեջը, գլաձորով, ընդհանուր։ Եթե վերևի մասից սպիտակը բարձրանում է վերև, 4 կողմից, և նկատում եք մեջը սև-սև թեթև կետիկներ կան, դա նշանակում է, որ ձեր վրա շատ ծանր թուղթուգիր կա։ Բարև ձեզ, բաժանորդագրվեք, լայքեք։ Պնդուկի, դա երազում եք դուք տեսել, պնդուկի սերմերի ու կոնֆետանման թղթերից պատրաստված եռանկյուններ, դա երազի մեջ եք դուք տեսել, թե իրականում։ Ընդհանրապես այդպիսի բաները եթե բերում են, նաև մոռացա ասեի, որ կա թուղթուգրի նաև տեսակ պատկլատ, որը արվում են բերում են ձեր տան դռան դեմ են գցում կամ տան մեջ, դա կարող է արվել լավ նպատակով, դա կարող է ծնողն անել իր երեխայի համար լավ նպատակով, որպեսզի գործերը դեպի առաջ գնան, նա միամիտ գտնի, ինչ էր կպնի, վсё, լավանա նրա մոտ։ Եվ անում են շատ վատ նպատակներով, որպեսզի մարդ դա վերցնի, հենց հասկանում է ինչ է, հա, վախենա եւ դրա մոտ սկսում է գործել այդ թուղթուգիրի ազդեցությունը։ Չէ, բարձի միջից են հանվել երկուսն էլ։ Հավելության վերջի փուլում են ու վախերս շատ է, 43 տարեկան եմ, ինչպես կընթանա, խնդրում եմ կասեք։ Կներեք, դուք այդտեղ, ես հիմա այստեղ, ես հիմա ուրիշ թեմայից եմ խոսում, դուք եք, եթե հարց ունեք,
Հարգելիս, իմ համարը կա հեռախոսի, WhatsApp-ի, իմ TikTok-յան էջում, կարող եք այնտեղից վերցնել, ուղիղ եթերից հետո զանգահարել ինձ։ Չէ, այո, բարձի միջից էլ էին թուղթուգրերը գտնում տարբեր տեղերից։ Կարող եք գտնել ձեր տան դուռը, որ բացում եք, եթե աբոյները կպցրած, վերևի, տան դռան վերևի, աբոյի միջից, հենց սկզբից, ասեղներով բաներ կարող են լինել։ Թուղթուգիրը ինչպես կարող է լավ նպատակ ծառայել, ոչ, ես շատ դեմ եմ այդպիսի աշխատանքներին եւ ընդհանրապես ոչ մի անձնավորության խորհուրդ չեմ տալի դիմի նման քայլերի։ Մի բան կարող է անել իբր ուզում է պատժել անձնավորությանը, հա, հետ բերել կամ, չգիտեմ, ոտքը կապել կամ ուրիշի տունը քանդել, բայց հետո կարող է կորցնել իր երեխաները, կներեք, իր երեխաներին, հասկանում եք, այդպիսի թանկ է նստում նրանց վրա։ Բարև ձեզ, Ինարա ջան, 20 տարի է արդեն վարձով եմ ապրում, չի ստացվում, հաջողություն չի բացվում, ինչ անեմ։ Գիտեք ինչ կա, ես ձեր էներգիայից չեմ զգում, որ ձեր վրա թուղթուգիր կա, այստեղ մի հետաքրքիր բան կա, դուք պետք է ձեզ փոխեք եւ ձեր կյանքը։ Իմ խորհուրդը ձեզ, որ դուք փոխվեք, այդ ձեր վատ մտածելակերպը դեպի լավը փոխեք, ազատվեք այն իրերից անցյալի, ինչը ձեզ անցյալն է հիշեցնում, մաքրումներ անեք, լավ էլ դեպի լավը կգնա ամեն ինչ ձեզ մոտ։ Ու այդ բառերը վարձով եմ ապրում, չի ստացվում, հաջողություն չի բացվում, ինչ անեմ։ Այդ բառերը պետք է ձեր մտքից հանեք, պոզիտիվ պետք է մտածեք, որպեսզի ամեն ինչ լավ ստացվի։ Բարև ձեզ, կարող եք բաժանորդագրվել, լայքել։ Չէ, չեմ մտածում, որ թուղթուգիր կա։ Այդպես էլ պետք է լավը մտածեք ու ազատվեք այն իրերից, ինչը որ արդեն իր ժամանակը լրացել է։ Դուք դեն նետեք։ Հայաստանը երբ կհզորանա։ Հայաստանին բան չի մնացել հզորանա, հարգելի հետևորդներ։ Շուտով լավ բան է լինելու, ես երեք եմ կանխատեսել, ժամանակակից շատ հետաքրքիր զենքերով են ապահովելու Հայաստանին։ Կհիշեք, եթե նայել եք իմ YouTube-յան կանխատեսումները, ես իմ YouTube-յան կանխատեսման ժամանակ ասել էի, որ սպասեք լավ լուրերի, ինչ-որ լավ երկու բան է լինելու Հայաստանի համար։ Մեկը արդեն սկսել է կատարվել, մյուսն էլ կարծում եմ կապված է հենց իմ դեկտեմբերի կանխատեսումը, տեսողական, որ ես այս 2021 թվականի համար կանխատեսել էի, որ պարտիզանական ջոկատներ կարող են մեր Հայաստանում ստեղծել եւ քիչ-քիչ հետ բերել մեր հողերը։ Դա սպասվում է, դա լինելու է եւ ես դա արդեն զգացել եմ, ես դրա մասին երեք խոսել եմ իմ YouTube-յան էջում։ Ովքեր դեռ գրանցված չեք, կարող եք գրանցվել եւ բոլոր լայնածավալ իմ հաղորդումները, կանխատեսումները դիտել իմ YouTube-յան էջում։ Բաժանորդագրվեք, լայքեք, մոտս մի անգամից գլխացավ, առաջացավ։ Դա կարող է եղանակի հետ կապված լինել, պետք չէ այդպիսի բաները կապել տարբեր բաների հետ։ Օրինակ ինձ մոտ այսպես է, եթե մարդը նեգատիվ է, իմ տուն եկավ ինձ մոտ կոնսուլտացիա, ես հենց գլխացավ սկսում է ինձ մոտ այս մասերս, որովհետև իմ ես մասերից է սկսվում ամեն ինչ, ես զգում եմ այդ մարդու մոտ կա թուղթուգիր, այդ մարդը մութ անձնավորություն է, թե լավ անձնավորություն, լավ էներգետիկա ունի, թե չէ, այդպես ես զգում եմ, բայց ձերը ուրիշ է, պետք չի ամեն ինչին մանրախնդիր նայեք, թեթև նայեք ամեն ինչին։ Դուք նկարի միջոցով կարող եք տեսնել ու ասել մի քանի բան։ Նկարի միջոցով հարգելիս, ես մահ եմ կանխատեսել զինվորի, որ բոլոր էքստրասենսները ասել էին, որ ոչ, նա ողջ է, բայց կգտնեք, բայց բանից պարզվեց ես ճիշտ դուրս եկա, ինչպես ասել էի։ Նկարագրել էի նաև ինչպես է մահացել տեղում։ Էնպես որ նկարով ինձ չեք զարմացնի, դրա համար ինձ հաճելի չի նկարով, ավելի լավ է մարդու հետ աշխատել։ Նկարից սառը էներգետիկ դաշտ է գալիս, այսինքն երբ որ մարդ մահացած է, իսկ երբ որ անձը ապրում է,
հա, բերել են նկարը, որպեսզի ես կանխատեսեմ, ես ձեռքով էսպես դնում եմ, տաքություն է գալիս, դա նշանակում է, որ մարդը ողջ է։ Բարև ձեզ, բաժանորդագրվեք եւ լայքեք, կոնսուլտացիայի համար կարող եք բաժանորդագրվել, իմ համարը կա, իմ TikTok-յան էջում, կարող եք այնտեղից վերցնել եւ եթերից հետո զանգահարել, կոնսուլտացիան ինձ մոտ է, նաեւ աշխատում եմ հեռավար, բարև ձեզ, բաժանորդագրվեք, լայքեք, շնորհակալություն, մահացած մարդու նկարը ինչու չի կարելի տան մեջ կախել, կմանրամասնեք ինչու, որովհետև ընդհանրապես մահացած մարդուց ոչինչ չի կարելի պահել, մի հատ նկար կարելի է, բայց եթե շատ եք գնում, դա արդեն վատ է, էներգետիկ դաշտը ձեր տան, ոնց որ դուք ոչ թե աղտոտեք, ավելի եք փակում, հա, այստեղ նեգատիվն է սկսում աշխատել, ես վերջերս ինձ մեկը զանգահարել էր, ասում էր նկարի մոտ իրենց մահացած եղբոր սուրճ են դրել հյուրասիրել, գնաց է անցել են, եկել են տեսել են չկա սուրճը, ու ինչ-որ տարօրինակ բաներ է սկսվել նրանց բնակարանում կատարվել դեպի վատը, ես նրանց ասեցի շուտափույթ նկարը սուրճ ասելով, որ սիրում էր սուրճ, ես ասեցի եթե սուրճ սիրել է, պաչկայով գնեք, տարեք գերեզմանի մոտ դրեք, չի կարելի այդպիսի բաներ, մահացած մարդու նկարը, բարև ձեզ տիկին, բարև ձեզ, Սերգեյ ջան, շատ լավ եմ, դուք ինչպես եք, ահա, կասեք խնդրում եմ իմ էներգիայից, ինչ եք զգում, հարգելիս, եթե ուզում ես իմանաս քո էներգիայից ինչ եմ զգում, գրանցվի ինձ մոտ կոնսուլտացիայի, ես քեզ ամբողջովին բացահայտեմ, զարմանաս, հարգելիս, կարող ես դիտել իմ տեսողական կանխատեսումները, այն ժամանակ կհասկանաս, ինչքանով եմ ես իրական աշխատում, հետաքրքիր է, որ դուք այնքան պոզիտիվ եք, կյանքն է ստիպում, փոքրուց եմ այսպիսին եղել, շնորհակալ եմ, այո, ես համ հոգեբան եմ, համ էքստրասենս, համ տարոլոգ, համ նումերոլոգ, որ մեկն եք ուզում, իսկ եթե տանը երկաթ կա, տանեցիներից ոչ մեկ չի խփում հոսանքը, որը ես եմ կպնում հոսանքա տալիս, դա նշանակում է, որ դուք մեծ էներգետիկ բնությունից տված պաշտպանություն ունեք, դա լավ է, ինձ մոտ էլ այդպես, ես մարդու չեմ կարողանում սենց ձեռքով մոտիկ կպնեմ, կամ մեքենայից տաքսու, հա, որ իջնում եմ, աշխատում եմ այս մասերս մի փոքր երկար հագնեմ, որ շորով կտնեմ փակեմ, որովհետև կայծ է տալիս ուժեղ ու ձայն է գալիս, դա նշանակում է, որ իմ պաշտպանությունը մեծ է, բարև ձեզ, բաժանորդագրվեք, լայքեք, հարցրեք հարգելիս, եթե կոնսուլտացիայի հետ է կապված, այդպիսի հարց է, կարող եք իմ համարը վերցնել իմ էջից, TikTok-յան, այնտեղ նշված է, և ուղիղ եթերից հետո զանգահարել և գրանցվել ինձ մոտ կոնսուլտացիայի կամ հեռավար, Սեկումա պատկանում Սատուրն մոլորակը, ընդհանրապես Սատուրն մոլորակը պատկանում, ոչ թե պատկանում, այլ Սատուրն մոլորակին են պատկանում հորոսկոպի նշան, ջրհոսները, այդ եղջյուրները, որ մեկին եք ուզում ասեմ, հարգելիս, подписывайся на ведущего, կստացի, Սատուրն մոլորակը միշտ պատժում է, ես ջրհոսների մասին խոսել եմ, դուք կարող եք այդ տեսանյութը իմ գրանցվել, Հայկո ջան, և դիտել իմ YouTube-յան էջում, այդ մասին կա, ես այդ մասին լեկցիաներ ունեմ, իսկ քանի տարեկանից եք կոնսուլտացիա անում, 20 տարի առաջ հետ տվեք, հիմա 48 տարեկան եմ, ստեղ մեկը գրել է ջրհոս,
Բայց մենք ջրոսից չենք, Ազիզ ջան թեման։ Ջրոսի համար, եթե ուզում եք, կարող եք իմ TikTok-յան էջում կա սիլկան։ Սեղմեք իմ համարի կողքը, YouTube-յան սիլկաս։ Սեղմեք, բաժանորդագրվեք, կդիտեք, ջրհոսներից էլ կա թեման։ Իսկ հիվանդ մարդիկ, եթե ինձ հոգնածնում են, ինչի հետ է կապված։ Դա երազում, թե իրական կյանքում։ Ընդհանրապես այդպիսի մարդկանց հետ գործ ունենալ պետք չէ։ Պետք է միշտ հաջողակ մարդկանց հետ շփվես, հենց զգում ես հաջողակ են բռնես, բայց չթողնես քո հաջողությունը։ Դա կյանքի ճիշտ օրենքն է։ Խեն ասում, այսպիսի մի հետաքրքիր ռուսները խոսք ունեն, չէ, подобное притягивает подобного։ Դա հենց այնպես չի ասվում։ Ինչու եք արհամարում գրածս։ Տաթև ջան, իսկ դուք հա, այստեղ են նոր եմ տեսնում։ Չէ, նկատի ունեմ, մարդ քանի տարեկան պետք է լինի, որ դուք կոնսուլտացիա անեք։ Ինչ նկատի ունեք, չէ, նկատի ունեմ մարդ դա կապ չունի, դու ճանաչված ես, թե ոչ։ Եթե քեզ ճանաչում են մարդիկ, 20 տարի առաջ հետ գնանք, ու դու առանց ինչ-որ որևիցե, հա, մի խաղակարտով կամ մի բանով նայում ես ու ասում ես, այսպիսի բան է լինելու, ու դա կատարվում է, հետո մարդիկ անկախ իրենցից, մեկը մեկին, եւ այդպես եկել են ինձ մոտ կոնսուլտացիայի, այդպես են ինձ ճանաչել։ Եվ հետո մի օր ես զանգ եմ ստանում բյուրո 6-ից, որ ես իրենց ոչ զանգահարել եմ, ոչ հետաքրքրվել։ Պարզվեց, որ դիտել են իմ YouTube-յան հաղորդումը, շատ հետաքրքրել է իմ գիտելիքները նրանց, հասկանալով, որ կա իմ մեջ, թե իմ ձայնից, թե իմ մանրակրկիտ մեկնաբանություններից, ինձ հրավիրեցին իրենց մոտ եւ ես պետք է կես ժամ մնայի իրենց մոտ կաստինգին, խոսելով ընկանք, 3 ժամ տևեց, ինձ ասեն, ես ինչ արիր մեզ, որ սենց նայում ենք ժամը արդեն 3 ժամ անցել է, ոնց որ կես ժամ անցած լինի, դա արդեն իմ հիպնոսի հետ է կապված, չէ նկատի ունեմ, բարև ձեզ, կարող եք բաժանորդագրվել և լայքել, Տաթև ջան, ինչի տեսանկյունն է իմ ձեզ հետաքրքրում, խնդրեմ պատասխանելով չի մենակ, որ գրում եք, խնդրեմ պատասխանել կամ չեք պատասխանում, կոնկրետ բան գրի, պատասխանենք, Տաթև ջան, ես ձեր ալիքին բաժանորդագրվեցի, շնորհակալություն, կարող եք դիտել բոլոր հաղորդումները, լավ ծանոթանալ, նոր այնտեղ ինձ մեկնաբանություններ թողնել, որովհետև ճիշտը դա է, լավ ծանոթանաք իմ կանխատեսումներին, հաղորդումներին, որպեսզի հասկանաք, որ հա, տեսանյութի տակ ինչ մեկնաբանություն թողնեք։ Տարոքարտերը մարդկանց նկարագրում են, որոնց անգամ անձը չի տեսել Ինարա ջան, այո, շատ ճիշտ եք։ Տարոքարտերը ամեն մի խաղակարտը մեծ ուժ է։ Վերևի ուժերից, երևույթներից։ Իսկ տարոքարտերը 78-ն են, չմոռանանք, որոնցից ես ստանում եմ շատ ինֆորմացիաներ և դա գուշակության հետ ոչ մի կապ չունի, դրա համար եմ ասում ես կանխատեսում։ 3-ից 4 անգամ գրել եմ, դրա համար եմ ասում, կխնդրեմ պատասխանել։ Ես չեմ տեսնում, թե դուք ինչ եք գրել, դուք միայն գրում եք, խնդրում եմ պատասխանել, բայց հարց պետք է գրեք, որ մարդ պատասխանի։ Բարև ձեզ, բաժանորդագրվեք, լայքեք, հարցեր կունենաք, կոնսուլտացիայի հետ կապված կարող եք իմ համարը վերցնել TikTok-յանի մեջից, իմ WhatsApp-ի համարն է, և բաժանորդագրվել ինձ մոտ, գրանցվել, ինձ մոտ և հեռահար կոնսուլտացիան, տարոքարտերով կանխատեսում, դիագնոստիկա, տարբեր ռասկլադներ կապված բիզնեսի, ֆինանսի, առողջության հետ, դիագնոստիկա, ծեսեր տարբեր, ահա, իսկ կանխատեսում արել եք, այո, այդ մասին էլ ունեմ ես,
Նրանց ծրագրերը Թուրքիայի հետ կապված ինչ կարող է փորձել անել Հայաստանի։ Չտեսա որ ինչ որ բան կարող է փորձել, որովհետև նա դրա ժամանակը չի ունենա, այդպես էլ եղավ, այնտեղ խնդիրներ կա հիմա եւ նա դրա ժամանակը չունի։ Իսկ Ադրբեջանի համար այո, ասել եմ, պրովոկացիան դեռ կշարունակվի։ Իսկ Ալիևին կարանք պատժենք։ Ալիևը ոտքից գլուխ պատժված է, իսկ դուք գիտեք, որ Ալիևն էլ Ալիևի տղան էլ ծանր հիվանդ են։ Այդ կանխատեսումը ես 2 տարի առաջ եմ արել։ Եվ շուտով կլսենք, մինչև սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսը, կլսենք, որ Էրդողանն է շատ լուրջ ծանր հիվանդ, նրան էլ շատ չի մնացել։ Դիագնոստիկան ո՞րն է։ Հարգելիս, ինչ է նշանակում դիագնոստիկա, չգիտեք։ Երբ որ մտնում ես մարդու էներգետիկ դաշտ, աուրան ես քո էներգետիկ դաշտով նայում, զգում, դա կապված է էքստրասենսորիկայի հետ։ Դուք իմ ֆորումում եք, էքստրասենս տարոլոգ Ինարա Գրիգորյան, բաժանորդագրվեք եւ լայքեք։ Ես հարց տվեցի չպայիս, եթե մահացած մարդու նկարը ընկնում է։ Մահացած մարդու նկարը եթե ընկնում է գետին, կապ չունի, նկարը ջարդվում է թե ոչ, դա նշանակում է, որ այդ անձը մահացած ձեզ ինչ-որ բանի մասին զգուշացնում է, պետք է զգուշ լինեք մոտակա ժամանակներս։ Բաժանորդագրվեք, լայքեք։ Խնդրեմ։ Լայնածավալ դիտումների համար կարող եք դիտել իմ YouTube-յան էջում, այնտեղ բաժանորդագրվեք, լայքեք։ Բարև ձեզ։ Իսկ ձեր կարծիքով գոյություն ունի կյանք մահից հետո։ Հետոն որն է, հետո։ Իսկ ձեր կարծիքով գոյություն ունի կյանք մահից հետո։ Գիտեք, շատ հետաքրքիր հարց տվեք։ Մահից հետո կա հավերժություն, այստեղ հարցը դա է, հոգին մարդու, դա ճիշտ բան է, սավառնում է վերևում, այս դա հարց է, կգնա մութ աշխարհ, թե լույս աշխարհ։ Իսկ նոր պատերազմների հետ կապված ինչ կասեք։ Այդպիսի հարցերի համար ես կանխատեսումներ ունեմ, հարգելիս, կարող ես գրանցվել իմ YouTube-յան էջում, լայքել եւ այնտեղ դիտել իմ բոլոր ծեսերը, ձեզ էլ շնորհակալություն։ Բաժանորդագրվեք, լայքեք, Տիկին Ինարա, ես 15 տարեկան եմ, քանի տարեկանից կարամ գրանցվեն, քանի տարեկան, 15, ձեր մոտ որ իմանամ ուժում եմ տարի հետ թե չէ։ Հարգելիս, 17-ըդ կլրանա կդառնաս 18, նոր կարող ես բաժանորդագրվել ու այդ հարցերով հետաքրքրվել։ Ես այդ տարիքի անձերին չեմ ընդունում։ Դա սխալ է, որովհետև ինչքանը կարող է ուժ ունենաս, բայց չես դիմանա, որովհետև տարիքը տա ինչի։ Ինարա ջան, դուք ո՞նց եք կարծում, Միքայել հրեշտակապետը իրոք կա, դա ճիշտ է։ Լիլիա, բարև ձեզ, ինչ անեմ, որ քամուց չհատենամ, դա ֆոբիա է, ֆոբիա, իսկ այդպիսի ֆոբիան մասնագետին պետք է դիմեք, որ հանի ձեր վրայից։ 11, 2000, երեխեք ջան, տեսեք ինչ հարց են տալիս։ Հարգելիս, ինչի մասին է թեման, այդպիսի հարցերի համար դուք պետք է գրանցվեք ինձ մոտ կոնսուլտացիայի կամ հեռավար, իմ համարն իմ էջում կա։ TikTok-յան կարող եք վերցնել, ուղիղ եթերից հետո զանգել եւ
ինձ հետ պայմանավորվել օր եւ ժամ, որպեսզի աշխատեմ ձեզ հետ։ Հարցս երևի չի գալիս Նիկոլի մասին ինչ կասեք։ Այդ բոլոր թեմաներից կա։ Համ ջան, կարող ես YouTube-ումս գրանցվել, կտեսնես ինչեր եմ ես բացահայտել։ Նաև բացահայտել եմ այն Լույսը Հակոբյանին։ Ժողովրդին խաբելով աստված դիվիդենդ հավաքելով, մարդը թուղթուգիր անելով, ժամանակին ման է եկել, իսկ այսօր ավելի լավ է գնա մեղքերի թողություն անի, բայց աստված իրան կների չի ների, դա դեռ հարց է։ Հասկանում ես, այդ մասին էլ կա է, իրան էլ եմ հանե ջրի երես։ Կա լայնածավալ է շատ մեծ իմ հաղորդումները YouTube-ում, կարող ես այնտեղ գրանցվել եւ դիտել։ Հարգելիս, ինչ է այսինքն, Ինարա ջան, ճիշտ եք համարում, որ հայաստակապետը իրոք հիմա գտնվում է երկրի վրա։ Ես կասեի, որ Տիգրան Մեծն էլ է գտնվում երկրի վրա, բայց դա շատ մարդիկ չեն հասկացել։ Ձեր կարծիքով ինչի համար երկրաշարժը եղավ, հա, որ մարդիկ իրենց ոտքերի տակ դա զգացին։ Դա ինչի հետ է կապված։ Ես դա կիսատ եմ թողում, որպեսզի դուք հասկանաք հետագայում, դա ինչի հետ կարող է կապված լինել։ Հասկանում եք։ Ես 12 տարեկան եմ ու վախենում եմ քամուց, իսկ ինչ մասնագետի կարամ դիմեմ։ Ասեցի մաքրում անողի, մեր տիպի մասնագետների, մենակ նրանք կարող են ձեզ օգնել, հոգեբույժ, հոգեբան, մենակ հոգեբանի հարց չէ դա։ Հոգեբանը կապ չունի այդպիսի աշխատանքների, նա պետք է համ հոգեբան լինի, համ պետք է ծեսերանի, բոլորը, գլոբալ, էքստրասենսի պետք է դիմեք։ Բարև ձեզ, լայքեք, գրանցվեք, ժամանակը սաղ մարդիկ էլ կհասկանան, այո իհարկե։ Ինչ են ասում, չարը միշտ էլ պատժվում է, ամեն մարդ պետք է իր արածների համար պատասխան տա, մեր ջահել, մատղաշ, զինվորները հենց անենց չեն գնացել, պետք է գալու է ժամանակը և բոլորն են պատասխան տալու, մեկ առ մեկ։ Մի բան էլ հարցնեմ ու վերջ էլի Հայաստանը, այո, Հայաստանն ապագա ունի, եթե արթնանա, իսկ ես ու իմ նման մի քանի մարդիկ շատ ենք փորձում, շատ մարդկանց աչքերը բաց ենք, բայց ոչ։ Ես դիմել եմ, շատ լավ էլի իմ նման ուժեղ մասնագետ է, լսած կլինեք Զարգարյան ազգանունը, իմ նաստավնիկի աշակերտներից է, Մհերին, նա դեռ ինձ ոչ զանգել է, ոչ կապվել է ինձ հետ, բայց մարդիկ կան, նա խորհուրդ է տալիս ինձ մոտ կան, ասելով, որ ես էլ եմ լավ մասն, ես գիտեմ, միգուցե ժամանակ չունի, միգուցե այստեղ չի, շատ լավ կլիներ, որ հայտնվեր, որպեսզի մենք կարողանանք մեր նման էլի ուժեղ մասնագետներ վերցնենք մեզ հետ, որպեսզի այն չար մոգությունը, որոնք դեպի Հայաստան են, հա, անում տարբեր ազգեր, այդ պորտալը մենք փակենք և մեծ պաշտպանություն դնենք, հասկանում եք, դա այդ հարցում վտանգավոր է, նաև պետք է փոխվի հայկական դրոշը, տեսել եք առյուծին մեր հայկական այդ զինվորական բանի վրա, դրոշմի, ատամները թափված, մազ համարյա չկա վրեն քաչյա ճաղատ, այդպես չի կարելի, շատ հարցեր կա, որ էզոթերիկայի հետ է կապված, իսկ իրականում թուղթուգիր կա, այդ մասին ես խոսել եմ, համ թուղթուգիր կա ու դու չեք էլ պատկերացնի, թե ինչ մեծ ուժ ունի այդ թուղթուգիրը, ինչ անեմ, որ մտությունից չվախենամ, քեզ վրա պետք է աշխատես, Տիկին Ինարա ջան, ուժի տաղ, հա, ու ինջի, կհիշես ես միունջու էի ասում, դա իմ դուխի բառերից էր, իմ ուժերի, արդեն ենքան է ետ օրը բոլորին պատասխան է, խառնել է իրար, այո, ու ինջի է ինքը կոչվում, տաղտակը ինչպես է ստեղծվել, դա շատ վաղուց է ստեղծվել, մեր թվարկությունից առաջ, Եգիպտոսում էլ, այն հին ժամանակներում, հռոմեական ժամանակներում է եղել,
Մասնագիտություն ունեք։ Հարգելիս, այսքան խոսում ենք, չեք հասկանում ում հետ գործ ունեք։ Լիլիթ ջան, դուք իմ ֆորումում եք, Ինարա Գրիգորյան, տարոլոգ էքստրասենս, մասնագիտության, Վիդունյա, Մոգ, որ մեկն եք ուզում։ Հնարավոր է նման դեպքում օգտագործեն, ամեն ինչ էլ այո հնարավոր է, թե գործերից եք, ամեն ինչ էլ հնարավոր է։ Կարեն Եմիջյանին գիտեք։ Կարեն Եմիջյանին ես չեմ հավատում, ինչու, որովհետև նա այնտեղից կարող է վերցնել, կոնսպեկտել եւ ինչ-որ բաներ խոսել, աուդիտորիա, ես չեմ հասկանում այդ անձնավորությանը, ասեմ ինչու։ Նա այս վերջերս տարիքին եմ հարգում, որ շատ, հա, սենց դիպուկ չեմ կպնում նրան, Կարեն Եմիջյանը այսպիսի մի հետաքրքիր անձի հետ է տուն է գնում գալիս, նու կարելի ասել խաբեբա, անունը չեմ ուզում նորից տամ, նա ինձ կանչել էր, որ ես ծես անեի, որպիսի իր տղան հետ գար, հա, որովհետև ինչ-որ կին, ոչ լավ վարքի, այդ տղային, այդ նայողի, կոպիտ ասած գուշակի տնից տարել էր իր տղային, իրանով էր արել, և այդ կինը իր տեղը չէր գտնում, եթե նա գուշակ էր, նա այդպիսի հետաքրքիր ուժուներ ինչու էր ինձ կանչում, որպիսի ես այս աշխատանքը տանեի, հա, նրա տեղան եկավ, ես իմացա, ինչպես ասեի սուրպրիզով, այդպես սուրպրիզով էլ եկավ, երկու երեխա էր ունեցել, եկել էր, այսենց հետաքրքիր և այդ կինը ինձ պատմեց, որ Կարեն Եմիջյանի և Անի Գրիգորյանի հետ է մոտիկ, ես նրանց չեմ ճանաչում, չեմ տեսել, բայց այդ կինն է ինձ պատմել և այստեղ իմ մեջ կասկածներ առաջացավ մի անգամից, որ այստեղ որ մի բան այն չէ և վերջերս ինձ մոտ անձ էր եկել, ով գնացել էր շատ լուրջ պրոբլեմով, գնացել էր Կարեն Եմիջյանի մոտ և Կարեն Եմիջյանը նրան ոչնչով չէր կարողացել օգնել, խորհուրդ էր տվել, որ մեր նման մարդկանց պրակտիկի մոտ գար։ Դե եթե այդպիսի լավ ուժեղ անձնավորություններ ինչու էր ուղարկում մեր տիպի մարդկանց մոտ, որ չէր կարողանում անել։ Եվ այս վերջերս նրան դուր չէր եկել, որ իմ նման անձնավորությունը, ինչ մտածում է, այն էլ ասում է, հա, մարդկանց աչքերը բացելով, և նրան դուր չի եկել, որ շատ մարդիկ ասել են, որ իրոք ես օգնել եմ, արդյունքներ կան, դա նրան դուր չգալուց հետո նա առաջի անգամ կպել է իմ նաստավնիկին, որ մեծ աղմուկի նաստավնիկը բարձրացրեց, դրանից հետո բանու գործ ունի այդ տարիքին, կանանց է սիրում բառերով կպնել, չգիտես խի, երևի տարիքից է կամ կլիմաքս է տանում, չեմ կարողանում հասկանալ, և այս վերջերս էլ ինձ էր ինչ-որ մեսեջներ հասկացնում, ես ունեմ գրիմուար գիրքը, գրիմուար, կնիգա գրիմուար կալդունա, ձեզ ցույց եմ տվել իմ մի հաղորդումների ուղիղ եթերների ժամանակ և վուդուից էի խոսում, նա տեղյակ է, որ ես վուդու եմ ուսումնասիրել և այդ մոգությամբ զբաղվում եմ ու շատ լուրջ արդյունքներ կա դրանից, նա դա էլ շեշտեց և ես այս վերջերս նորից իրեն մեսեջ պատասխանը հետ ուղարկեցի, որը նա արդեն դիտել է և ոչ մի ձայն չկա, երևի արդեն հասկացել է, որ не туда попал։ Չի սազում, որ տղամարդը, ասենք, տեսնելով, որ մի բան իրեն դուր չի գալիս, այս մարդը իրենից ուժեղ է, կարող է ինչ-որ արտահայտություն անել կնոջ։ Կարծում եմ, որ դա գեղեցիկ չէ, իրոք գեղեցիկ չէ, թե գործերից է կախված, դա ասել եմ։ Բայց ընդհանուր, մենակ խոսելաձևն է ինձ դուր գալիս, որ գրական նորմալ ճիշտ մեկնաբանում է, մատուցում է, միայն դա, ուրիշ ոչինչ։ Ես մի օր նկատողություն եմ արել Կարեն Եմիջյանին, որ տան մաքրումը նա ասում էր ձախ կողմից են, հա, մաքրում, ոչ։ Տան մաքրումը աջ ձեռքով են բռնում և ամեն մի ժամացույցը, ինչպես է նույնը անկյուններով, այդպես են մաքրում։ Ես նրան այդ նկատողությունն արել եմ, որ դուք սխալ եք մատուցում, անում են
ժամացույցը ինչպես է փռում, այդպես աչից։ Դեպի հիմա էլ ա, չէ, դեպի մահ տանող։ Ինչ եք գրել էստեղ։ Հիմնելա, չէ, դեպի մահ տանող։ Հիմն, այո, իհարկե, պետք է հավաքվել մասնագետների հետ այդ հարցը լուծել, բայց հլը քնած են։ Տիկին Զինարը վզից վրայով չոր խալա ինչում հերթականությամբ դա ինչ է նշանակում։ Հա, նշան է, դա ձեր նշանն է։ Այնքան հետաքրքիր է չեմ կարում հարցեր չտալ։ Հանգիստ տուր։ Բաժանորդագրվեք, լայքեք, լայնածավալ դիտումների համար կարող եք բաժանորդագրվել իմ YouTube-յան էջ, այնտեղ բաժանորդագրվել և դիտել իմ բոլոր կանխատեսումները և աշխատանքներն ու լեկցիաները։ Բարև ձեզ, բաժանորդագրվեք, լայքեք, կոնսուլտացիայի համար կարող եք գրանցվել ինձ մոտ և հեռավար։ Ինչքան գումար է, ես դա հարմար չեմ գտնում հիմա ուղիղ եթերում ասել, իմ համարը հարգելիս իմ էջում կա տիկտոկյան, կարող ես այնտեղից վերցնել ուղիղ եթերից հետո զանգահարել, աշխատում եմ հեռավար WhatsApp-ով և ինձ մոտ կոնսուլտացիան, իրոք ենքան լավն եք, շնորհակալություն, Լույսան որտեղ նստում ասում էր դեմա թուղթուգրին, բա ուզում եք ինչ ասեք, իմ լայֆից հետո, որ ես ասեցի խափում եք, դուք արել եք այդպիսի բան, 2 շաբաթ չանցած, նայեք իրա վերջի հաղորդումները, ինքը ինչ էր խոսում, որ հա եղել է, ես գնացել եմ, ինքը ասեց, չէ, ես բայց ես նստել եմ, սենց կողքից նայել եմ, լավա չասեց, նստել եմ կողքից մոմ եմ բռնել, լուկովի չիլավեք, սուտասան անձ է, հիմա չի անում, ես դրա մասին էլի կանխատեսել եմ, հիմա անում է այսօրվա դրությամբ չի անում, ոչ, հիմա սկսել է վախենալ Աստծուց, բայց ես խորհուրդ եմ տվել, որ նա գնա իրոք Աստծուց ներողություն խնդրի իր սխալների համար, անցյալում արել է։ Զոմբիների թաքուհին անա, չգիտեք, ասել եմ ու մինչև վերջ ասել եմ, Լույսա Հակոբյանից հետո մտածում էի, որ սուտ ասա։ Լույսա Հակոբյանը որտեղ, մոգությունը որտեղ, ես դուք գիտեք, որ ես ինչպես ներկայացել եմ իր բառերը, որ նրան կարող է այցելու մոտենալ, պայմանավորվել, հա, ինչ-որ գնային, ես այդպիսի բանել եմ կանխատեսել իրա բառերից ու իրեն ասեցի, եթերի ժամանակ կանխատեսման, տարոն մեկ ունի այդպիսի հատկություն, ինձ մարդու բառերը կարող է ասել, որ ես արտահայտեմ ու ինձ մոտ հաջորդ օրը մարդ էր եկել, ասում ես որ դա լսեցի, ասում ես եղել եմ նույն բառերը Լուսյան ինձ ասել է ու շատ զարմացած էր իմ ունակությունների վրա։ Պրոստը ինքը այն մարդը չի էլի, որ ես իրա մասին այդ թեմայով խոսանք, եկեք թեման փոխենք, չի էլ հետաքրքրում այդ կինեին։ Բարև ձեզ, կկարդաք իմ գրածը, գրեք, որ կարդամ, հարգելիս։ Best Store։ Իսկ Փաշինյան լավ ղեկավար է ձեր կարծի։ Ոչ մեկ էլ լավ ղեկավար չի եղել, ոչ մեկ։ Այ լավ ղեկավար մոտակա 4 տարվա մեջ կլինի ձուկ հորոսկոպի նշանով։ Անծանոթ անձ է։ Հայ է, բայց հիմա Հայաստանում չի ապրում։ Դրսի հայ է, ես այդպես եմ կանխատեսել։ Ով էլ եկավ թալանեց, ժողովրդին հիմարացրեց, այս ինչ վիճակի գցեց ու մի հատ այնպիսի մարդ պետք է գա ղեկավար, Հայաստանին այնպիսի անձնավոր, որ թափ տա, որ ի օգուտ ամեն ինչ ժողովրդին անի, ժողովրդի իր հայրենիքի համար ցավա, հայրենասեր լինի, ոչ թե մեկ բան ասի, ուրիշ բան անի, հասկանում եք, չի կարելի։
Էնա Գրիգորյանի մասին ինչ կասեք, լավ մաս։ Էնա Գրիգորյանի ես չեմ ճանաչում, չեմ էլ տեսել, բայց մի անգամ շատ տարօրինակ լայֆ եմ իրանից տեսել, հենց իր էջում, որը շատ կասկածի տակ դրեց իմ մոտ իր մասնագիտությունը, այսինքն նա ինչ-որ բաներ էր խոսում, որ ես էլ հաճախորդներ, այցելուներ չեմ ընդունում, դուք ձեր համարները կարող եք թողնել, ինչ-որ թելեր էր դրել, որ հատուկ օրեր եմ արել, ինչ-որ դրանք արվում են այդ ծեսերը, թալիսմանի տիպի զակաց տվեք, ես կուղարկեմ ձեր հասցեի վրա, դա ինչի մասին է խոսում, արդեն այստեղ մնացած մեկնաբանությունները թողնում եմ ձեզ վրա, դուք ինքներդ մտածեք, եթե մարդ պետք է ինչ-որ թալիսման մեկի համար պատրաստի, բնական է, որ պետք է գան քեզ մոտ, որ անձը տեսնի դու ինչ ես անում, որ դու տեսնի աշխատանք ես տանում, հա, եթե անձը չի տեսել դու ինչ աշխատանք ես տանում, որպեսի ինչ առանց իրեն տեսնելու փողը ուղարկեն, դու այդ բանը ու չաշխատի, բա հետո դա ինչ եղավ, դրա համար ես իրանից ոչինչ չունեմ ասելու, թող ժողովուրդը իրան մեջ հասկանա, թե ունի, թե չունի, այսքանը, ասեք Վանը շատ լավ անձնավորություն է, Վանին հավանում եմ, շատ մարդամոտ, մարդասեր, Վանն էլ ինչ մտածում մարտահայտվում է, շատ լավ ընտանիք սիրող, ծնողին հարգող, աշխատանքի մեջ հարգանք կոլեգայի հանդեպ, հասկանում եք, լավ անձնավորություն է, ես Վանի հետև, այ Վանին ճանաչում կարող եմ ասել, լավ անձնավորություն է, իրոք, վատը չեմ տեսել, ես մարդու հետևից վատը չեմ կարող խոսել, բաժանորդագրվեք, կարծում եմ այո, գիտեք ինչու, որովհետև հիմա մի էքստրասենս կա, որը որ ինձ մոտ եկել է, ես կանխատեսել եմ, ես սպանություն եմ բացահայտել, դա կապված է Էջմիածնի հետ, անուն չեմ տալիս և դրա համար նա պատմել էր, որ այդ անձում գրել եք շարլատանի մեկնա տիկինի նառա, այո, գիտեք ինչու, նրան մոտիկացել էր մի անձ, իմանալու նրա բարեկամը ողջ է, թե ոչ, խաբե ասել էր, ողջ չէ, մահացել է, հոգեբանական դավլենիա էր արել վրան ու շատ մեծ գումար էր վերցրել, իսկ այդ էքստրասենսի անունը կարող եմ ասել, Մխիթար է, ով որ պատմել է ինձ այդ մասին և դրանից հետո կոնֆլիկտի ահագին խայտառակություն է եղել և լուրերով դա ցույց են տվել, Մխիթարին էլ են ցույց տվել այդ խոսակցությունը և այդ անձին էլ, ում մասին դուք գրել եք, ես այդպես եմ իմացել, կասեք նորից անիծված պատերազմ կլինի, ոչ, այդպիսի, որ եղել է, ոչ, չի լինի, ես դրա մասին արդեն խոսել եմ, որ գա արդեն այս դեկտեմբերը, 25-ից մինչև 7-ը ես կանխատեսումը տեսողական միշտ անում եմ, հաջորդ տարվա համար, արդեն այդ ժամանակ պարզ կլինի, թե ոչ, բայց ինչպես եղավ Ղարաբաղում, Հայաստանում ոչ, կարծում եմ պարտիզանական խմբեր են ստեղծելու և քիչ-քիչ լավ հնարավորություն կլինի հետագայում Ադրբեջանի ձեռքից մեր հողերը տված բոլորը հետ բերենք քիչ-քիչ, կարծում եմ մեծ փոփոխություններ է Հայաստանում սպասվում, բայց դեպի լավը, ոչ այդքան վատը, իսկ Հայաստանում բացի ձեզնից ով է լավ մասնագետ, գիտեք ինչ, ես չեմ սիրում ինձ գովել, ինձ թող մարդիկ իմ աշխատանքի արդյունքներով, հա, ինձ գովեն, ինձ պետք չի, որ ես գովեմ ինձ, իսկ ինչ վերաբերվում է էլի մասնագետ Զարգարյանը, Մհեր էր, Կարեն էր, հենց տեսնում ես, խոսելուց վրազ զգում ես, համ ուժը կա, համ խելացի, համ հասկանում է իրոք, աշխատանքից, վաղ շնորհակալ եմ, ձեզ էլ, իսկ կասեք ես բանական գնամ, թե չէ,
Ուզում եք իմանալ, բաժանորդագրվեք ինձ մոտ կոնսուլտացիայի։ Իմ էջում կա TikTok-յան իմ հեռախոսահամարը։ Կարող եք վերցնել, ուղիղ եթերից հետո զանգահարել եւ գրանցվել կամ ինձ մոտ կոնսուլտացիան կամ հեռավար WhatsApp-ով։ Տիկին արագ խոսեք 3 ծերունիների մասին։ 3 էր թե 3 չեմ իսօր, ինչ որ անունակիներից է իր հարցնում։ Անունակիները այնքան էլ հետաքրքիր երևույթներ չեն։ Դա կարելի ասել էլի ցածր աստրալից են, հասկանում ես։ Այդ մասին մոտակա YouTube-յան, որ հեսա ավելի շատանանք ու եթերներ լինի YouTube-յան իմ հաղորդումներում, արդեն այդ ժամանակ շատ խորը թեմաներ, ամեն մի թեմաները կլինի այդպիսի ու 1 ժամ, 2 ժամ ձետը։ Այն ժամանակ արդեն ամեն ինչ ավելի խորը կհասկանանք, կտեղեկանանք։ Ես դա գիտեմ, որ Աստված մեզ օգնելու է, սիրտս զգում է, որ սա հետ ենք բերելու։ Դա պետք է լինի, ոչ թե միայն Աստված, այլ մեր հայկական աստվածներն էլ։ Տիգրան Մեծը։ Այսօր գիտեք ինչքան ջղայնացած է Վազգեն Սարգսյանը։ Մեծ կապ ունի այն երկրաշարժի հետ, որ 1 թե 2 ամիս առաջ եղավ, կանգնած ենք, մեր ոտքերի տակ զգացինք, կապ ունի մեր մահացած զինվորների հետ։ Շատ մտածելու տեղ է տալիս, պրոստը շատ մարդիկ դա չեն հասկանում։ Բարև ձեզ, բաժանորդագրվեք եւ լայքեք։ Իսկ ինչ կասեք, երբ որ սիրտը ինչ-որ բան է կանխատեսում, կատարվում է։ Դա ձեր ենթագիտակցականն է, որը որ դուք ռազումով չեք ընդունում, բայց ենթագիտակցորեն հետո հասկանում եք։ Եղավ։ Ինարա ջան, հարազատներս ինչ ընտրում եմ, որ սովորեմ, ասում են ոչինչ չեմ հասնի, ինչ անեմ։ Գիտեք ինչ կա, մեկ հարազատներն էլ են ձեր թշնամիները դառնում։ Ընտրեք այն, ինչը սիրում եք ու առաջ գնացեք, ինչը սիրում եք, դրանով դուք առաջ կգնաք, տենց բան հնարավոր չի։ Ավելի շուտ նրանք ձեզ դեմ փակում են, հա, եթե դա ձեզ դուր է գալիս, ընտրեք առաջ գնացեք, ոչ մի վատ բան չեմ տեսնում դրա մեջ։ Ինձ էլ էին, իմ դեմ էլ էին դնում, չստացվեց, իմ ուժերը մինչև վերջ իրենց ասածն արին։ Ես ներում եմ ինձ վիրավորողներին, բայց միշտ պատժվում է։ Ճիշտ ես անում, պետք է միշտ ներես։ Դու ների տուր Աստծուն։ Ամենաճիշտը դա է։ Դա կոչվում է կատարվող երազներ, եթե երազը տեսնում եք, կատարվում է։ Կա կատարվող երազներ, կա մարգարեական երազներ, այ մարգարեական երազները ես եմ տեսնում։ Բաժանորդագրվեք, լայքեք, լայնածավալ դիտումների համար նաև կարող եք բաժանորդագրվել իմ YouTube-յան էջում, իմ TikTok-յան էջում կա իմ YouTube-յան սիլկան։ Տիկին դուք միակ ադեկվատ մարդն եք TikTok-ում։ Շնորհակալություն բարի խոսքերի համար։ Կարող եք բաժանորդագրվել լայնածավալ դիտումների համար նաև իմ YouTube-յան էջում, իմ YouTube-յան էջը կարող եք գտնել իմ TikTok-յան էջում, իմ հեռախոսահամարը կա հենց կողքը, սխմում եք, սիլկան կա, բաժանորդագրվեք եւ ձեզ հետաքրքրող բոլոր թեմաները կա, կարող եք դիտել, տեղեկանալ ամեն ինչից։ Բարև ձեզ, հրաշք անձնավորություն եք, Տիկին Ինարա, ես ձեզ իրոք հավատում եմ։ Շատ շնորհակալ եմ, հարգելիս, դուք իրական կյանքում էլ եք սենց։ Այո, այո։ Բայց մեկ կարող է, լինում է պատժում եմ, շատ խիստ։ Հասկանում եք, դա արդեն անձնական է խիստ։ Որ մարդ իր սխալը իր մեջ զգա, իսկ եթե երազին մեջ չաղանալը լավ չէ, ոչ նիհարելն է լավ, ոչ չաղանալը։
Ինչ է նշանակում, երբ անընդհատ դանակ կամ մկրատ է ընկնում։ Դանակը պետք է ուշադրություն դարձնեք կոթի գույնին, հա։ Եթե կոթի գույնը կանաչ է, դա նշանակում է, որ ձեզ լավ մեծ գումար է գալու ինչ-որ տղամարդու կողմից։ Իսկ եթե դանակը այսպես, հա, սուր կանգնում է, դա շատ վատ նշան է։ Այնպիսի կռվի մեջ հնարավոր է նաև հարևանի հետ կարող եք ընկնել, որ շատ մեծ դժվարություններով կվերջացնեք այդ հարևանի հետ։ Բարև ձեզ, կասեք երազում կայծո է ընկնում ձեռքի մեջ, չի նշանակում, եթե ամուսնացած չեք նոր սեր, իսկ սև իկրան երազում ինչ է ուրիշի ձեռքերում, ընդհանրապես իկրան այդպիսի բաները եթե ձերքի մեջ է, լավ է, մեծ գումար կգա, կապ չունի, սև է, կարմիր է, սպիտակ է, կներեք չեք ասի երկու, հարգելիս, այդ հորոսկոպների համար անպայման մտեք իմ յութուբյան էջ, գրանցվեք, բոլորը կա, կարող եք բոլոր թեմաներից տեղեկանալ, հորոսկոպից էլ կա, բաժանորդագրվեք, լայք եք, տիկին կարող եմ հարցնել, իմ աղջկան հիմա երկնային կյանքում է, նա ծնվեց ու խլացավ դա թուղթուգրի։ Ոչ, ինչու եք դուք այդ ամենը կապում թուղթուգրի հետ, ոչ։ Մի հատ հասարակ մի բան, կին կար, անդադ 7 տարի ամուսնացած, ասում էր, ես երեխա չեմ ունենում, կարողա թուղթուգիր կավրես, ասում էր, թող քորը լինի, թոփա լինի, մենակ երեխա ունենամ, հա, մարդ ինչ բերանով ասում, հա, բարձրանում է տիեզերքը այդպես տալիս է, անցավ 7 տարին անցել էր, եկավ 8-րդ տարին, այդ կինը եկավ ինձ մոտ հղի էր, երեխա ունեցավ, ու գիտեք ինչն էր զարմանալի, մի ոտքը չկար, երկու ձեռք մի ոտքով էր ծնվել, հետո էլ ասում էր կարող է, այս ինչից է, ասում եմ հիշում ես բառերդ, որ ասում էր թող քորը լինի, թոփա լինի, հասկանում եք, բառերից է, ինչ ասում ես, բարձրանում է վերև, այդպես գալիս է, դրա համար բառերը պետք է ճիշտ ընտրել, հարգելիս, այսօր սաղ գիշեր ձեր յութուբյան էջում թափառելու եմ, շնորհակալ եմ, բաժանորդագրվեք, դիտեք, բոլորն էլ զանգում են, շնորհակալություն են հայտնում, ես էլ շնորհակալ եմ ձեզ բոլորից, իսկ կոնսուլտացիայի համար կարող եք իմ համարը վերցնել իմ տիկտոկյան էջում կա այնտեղից և զանգահարել ինձ մոտ կոնսուլտացիայում գրանցվելու համար, աշխատում եմ կոնսուլտացիան ինձ մոտ և հեռավար WhatsApp-ով, ներողություն հացով խփելը և հացով խփել եմ իմ հորի եղբորը, ընդհանրապես հացը վերցնելը լավ է, բայց որ գիտեք ոնց որ իսկ ձեր հորեղբայրը ողջ է, թե ողջ չէ, դա էլ կապ ունի, բարև ձեզ, դուք բյուրո 6-ում աշխատում եք, 1 ամիս է ոչ, հիմա անհատական եմ աշխատում ու անհատական ընդունում, աշխատում եմ կոնսուլտացիան տարոխաղաքարտերով կանխատեսում, տարբեր ռասկլադներ, դիագնոստիկա, հատուկ ռիտուալներ, ծեսեր, կոնսուլտացիան վճարով է, իհարկե վճարով է, այսօրով է անվճար աշխատում, ոչ մեկ անվճար ոչ աշխատում է, ոչ էլ անվճար երեխա է պահում, համ 0202 ձեզ կիննա հետա քրքրում գերվել եմ, ներեցեք, լավ իմաստով եմ ասում, սխալ չհասկանաք, ինչ ասեմ, հարգելիս, շնորհակալ եմ կոմպլիմենտի համար, բայց գիտեք, ես ավելի շատ մտածում եմ իմ ընտանիքի, իմ երեխաներ, թոռնիկներ էլ ունեմ, իմ փոքր թոռնիկիս մեջ էլ կա այն ուժերը, ինչ հիմա կա իմ մեջ, 4 տարեկանից կա, իսկ նրանը կապված է հանգուցյալ աշխարհի հետ, տեսնում է, խոսում է հետները, դա կապված է լինելու հետագայում նրա մոտ շատ ուժեղ սպիրիտիզմի հետ, հոգիների, այնպես որ իրոք մեզ մոտ գալիս է մայրական տոհմից, ինչ մասնագետ եք, հարգելիս,
Մտեք իմ մեջ կտեսնեք գրված է ինչ մասնագետ եմ, այսքան խոսում ենք նոր զարթնեցիք, հիմա կա բյուրո 6, կարծում եմ հիմա time out է, ինչու, որովհետև միգուցե նոր մասնակից կա, այդպես եմ կարծում, երբ որ նոր մասնակից է լինում, պաուզա է լինում, մի քանի ամիս հետո պատրաստվում են, հա, հնարավոր է, այդպես եմ մտածում, ինձ մոտ աշակերտ կար ավարտեց, հնարավոր է ինքը ընդունվի, մտնի, բյուրո 6, կասկածներ ունեմ, որ իր հետ է կապված, անուն դեռ չեմ տա, սկսնակ է, դեռ ամեն ինչ նոր է նրա մոտ սկսվում, երկու հատ շատ պոզիտիվ կինա, շնորհակալություն, ամոր շատ, աղջիդ ինչքան ես ծխել, հարգելիս բնածին է իմ ձայնը, բնությունից ծնված, տված, և դու դրա դեմ այն մեկը այն մյուսը ոչինչ չի կարող անել, հասկանում ես, և շատ մարդկանց իմ ձայնը դուր է գալիս և ես դրա համար հպարտ եմ, բարև ձեզ երազիս ընկերուհիս նշանվում էր, բայց երջանիկ չէ, ուրեմն երջանիկ կլինի, դա լավ է, եթե տեսել եք նշանվում էր, բայց չի նշանվե, հա, ու երջանիկ չի եղել, դա նշանակում է նա հետագայում կամուսնանա և երջանիկ կլինի, բայց եթե տեսնեք նշանվել է, դա արդեն լավ չէ, կասեք մի փոքր տղաներիս հետագա կյանքի մասին, եթե պետք է գրանցվեք ինձ մոտ կոնսուլտացիայի և դա անվճար չէ, դա գումարով է, ոչ մեկ անվճար, ոչ մեկի համար չի աշխատում, հարգելիս, համարս կարող եք վերցնել իմ տիկտոկյան էջից, ահա, իհարկե ներեցեք, բայց ձեր էֆիրը ռեկում էր, կարելի է նորմալ ձևով պատասխանեք, կոպտելու կարիք չկար, իսկ դու հարգելիս, այստեղ պետք է ինձ ցույց տաս կամ ուղղի ցույց տաս, թե ես ինչ ասեմ, ոնց ասեմ, եթե պետք է եղե, ուրեմն տենց եմ հարմար գտել, ճիշտ պահեք ձեզ, ճիշտ հարցեր տվեք, բաժանորդագրվեք, լայքեք, իսկ թուղթուգիրը հնանում է և ազդեցությունը կորցնում, թուղթուգիրը չեմ կարծում է, հին թուղթուգիր լինում է, բայց որ ազդեցությունը կորցնի, ոչ, չեմ կարծում, որ թուղթուգիրը կարող է ազդեցություն կորցնի, որովհետև սիրային թուղթուգրերը մանավանդ, դա լրիվ ուրիշ աշխատանք է, մթությունից շատ եմ վախենում, պետք չի ոչ մի բանից վախենալ, տղամարդ ես, հա, ինձ շատ է դուր գալիս ես սիրում եմ, որ կնոջ ձեն տարբերվում է, ընդհանրապես ինձ պրոդյուսերներն են ասում, որ շատ լավ տեմբր ունեմ, շատ լավ ձայն ունեմ, ու ես շնորհակալ եմ բոլորից, դուք շատ հանգիստ եք խոսում, այնքան հաճելի է, այո, համենայն դեպս ազգի, ժողովրդի սօգուտ եմ տալիս, վնաս չեմ տալիս, ամենակարևորը դա է, հայ ես, ուզբեջկա, կեսս հայ է, մամաս, հայրս ոչ, ոնց զգալ, որ սիրային թուղթուգիր կարա լինի, ընդհանրապես թուղթուգրերը մարդ սկսում է իրեն տարօրինակ պահել, մեկուսանալ բոլորից, սկսում է խոսել մահերից, ինքնասպանությունից, որ չի ուզում էլ ապրել, ունենում է միանգամից մազաթափություն, հետևի մասը, հա, դեպի ներքև, օստրիոխոնդրոզի տիպի ինչ-որ անդուր ցավեր է ունենում, գիշերային վախեր, սրտի ծակոցներ, տան անդամները սկսում են նրա նյարդերի վրա ազդել, չի ուզում տուն գալ, փոխվում է 180 աստիճան, գործերը սկսում են վատանալ, այսպիսի շատ վատ բաներ են կատարվում նրա հետ, բաժանորդագրվեք, լայքեք,
կոնսուլտացիայի համար կարող եք կապվել ինձ մոտ կամ on-line հարթակում, իմ համարը WhatsApp-ի, իմ TikTok-յան էջում կա, ինչպես պետք է պայքարել նման բաների դեմ, ես չեմ հավատում թուղթուգիր անելուն, բայց պաշտպանվելուն հավատում եմ, հենց Թարսի պես ովքեր որ չեն հավատում, մի օր ձեր դուրն էլ կթակի, հարգելիս, այդ թուղթուգիրը այն ժամանակ տեսնեն ինչքանով կարող ես չհավատալ, գիտեք ինչ ուժ ունի թուղթուգիրը, անեծքը բառը, այ քեզ բան, ինչ ասեցիք, այդ սաղ իմ մոտ կա, ուրեմն թուղթուգիրն չէ, գիտեք ոնց, պետք չի սենց մի անգամից պանիկայի մեջ ընգնեք, կստացի պանիկան էլ նշաններից մեկը, անքննությունը, դուք պետք է գաք ուրեմ կոնսուլտացիա ինձ մոտ, որպեսզի ես ձեզ դիագնոստիկա անեմ, հասկանանք իրականում կա, եթե կա որտեղից է գալիս խնդիրը և ով է արել ինչ նպատակով, ինձ թվում է թակել է, դե տեսնում եք, հետո էլ ասում եք չեմ հավատում այդպիսի բաներին, միշտ հենց չհավատացողների դուրն է թակում թուղթուգիրը, ասեմ իմացեք, կա չար մարդ ասվածը, այո, չար չկամեցող նախանձ, այդպեսի մարդկանցից պետք է կիլոմետրներով հեռու մնալ, հարգելի հետևորդներ ջան, մեր հայ ազգին ընդհանրապես շատ լավ մարդիկ պետք են միշտ, չարը միշտ էլ կա, ով ինչ անի իրեն կանի, կասեք ձուկին, կույս, լավ սայուզ է, լավ զույգեր են, նորմալ է, բայց եթե ուզում եք լայնածավալ դիտեք, կարող եք դիտել իմ YouTube-յան էջում գրանցվել և դիտել։ Ես շատ եմ ուզում գամ WhatsApp-ով պետք է պայմանավորվենք, ես առաջին անգամ էլի տեսնում ձեզ։ Արտուր Խաչատրյան, Արտուր ջան, կոնսուլտացիայի համար իմ համարը իմ էջում կա, TikTok-յան, կարող ես կապվել WhatsApp այնտեղ հարցերը գրել, ես կպատասխանեմ, կոնսուլտացիան ես աշխատում եմ ինձ մոտ, ընդունում եմ, գրանցում եմ և հեռավար on-line WhatsApp-ով։ Ինչպես կարող ենք հերթագրվել և on-line հնարավոր է կոնսուլտացիա ինչ արժի։ Հարգելիս, գինը ես հարմար չեմ գտնում, ինչ-որ գներ, թվեր ասեմ, հանրային այսպես չի կարելի, որովհետև հարմար այդպես եմ գտնում։ Իսկ եթե հարցեր ունեք կոնսուլտացիայի համար գրանցվելու, կարող եք իմ TikTok-յան էջում կա իմ հեռախոսահամարը, այնտեղից վերցնել, էֆիրից հետո զանգահարել ինձ, այո, անհատական աշխատում եմ, անձնական, ինձ մոտ կոնսուլտացիան և հեռահար WhatsApp-ով, on-line համակարգում հեռավար կոնսուլտացիան և ինձ մոտ, օրը ասում եք, ժամը ասում եք, ես գրանցում եմ և այդ օրը այդ ժամին կամ հեռավար եմ աշխատում ձեզ հետ կամ ինձ մոտ։ Աշխատանքի պայմանները այսպիսին են, ինչ աշխատանքներ են տանում, սովորական խորհրդատվություն, դիագնոստիկա, տարոխաղաքարտերով կանխատեսում, տարբեր ռասկլադներ, կապված բիզնեսի հետ, կապված սիրային, անձնական, առողջության հետ, կատարում եմ նաև հատուկ ծեսեր, ռիտուալներ, կապված չար աչքի, թուղթուգրի մաքրումներ եմ անում, անեծքի մաքրումներ, ճանապարհի բացումներ, սիրային և ֆինանսային ռիտուալներ, այսինքն սիրային ռիտուալ դա չի նշանակում, որ պրիվառոտ անց կա, ում կյանքում չի ստացվում, ինչ-որ մեկը հանդիպի իր կյանքում, մաքրումը կատարվում է և ճանապարհը բացվելուց հետո պալչոկ էներգետիկ սիրային, որպեսզի հետագայում նրա կյանքում սիրելի անձնավորություն հայտնվի։ Իսկ ֆինանսայինն էլ նույնն է, միգուցե փակ է նրա մոտ, բացում ենք ճանապարհը նեգատիվը մաքրելուց հետո և ֆինանսային հաջողության համար հատուկ ծես ենք անում։ Նույնն էլ թալիսմաններն են, ակտիվացումներ թալիսմանների, թալիսմանները
ինչ ձեզ դուր է գալիս, դու դա գնում եք, եթե ձեզ պետք է թալիսման, հաջողության համար հաջողության եք ասում, խոսում եք ինձ հետ, ասում եմ ինչ է պետք, ինչ է ձեզ հարմար գնել, սիրայինը սիրայինի համար եմ ասում ձեզ ինչ թալիսման է պետք, ինչ տիպաժի, հա, առնում եք, բերում եք, ես աշխատանքը տանում, ակտիվացնում եմ ձեր մատրիցայով, ձեր տվյալներով, ձեր աչքի դեմ, եւ վերջ, այսպիսի աշխատանքներ եմ ես տանում, ինչպես կարող ենք հերթագրվել, ասեցի, բաժանորդագրվեք, լայքեք, հարգելիներս այսօր այսքանը, որովհետև հիմա նորից աշխատանք ունեմ, կարևորը որ բոլորիդ հետ շփվեցի, կիսվեցինք մեր գիտելիքներով, բաներ կա որ դուք չգիտեք, իմացաք, տեղեկացաք, շնորհակալ եմ բոլորից, եղեք երջանիկ եւ հաջողակ, ցտեսություն։